Քոչարյանի նման տականք մարդասպան թուրք Հայաստանում երկրորդը չկա։ Սաղիս խապեց իր փառքի եւ վրեժի համար Սաղիս ընտանիքները քանդեց։ Դա վիժվածք է, Մխիթար Զաքարյանը Քոչարյանի մասին։ Հայաստան դաշինքից պատգամավոր ընտրված Մեղրիի նախկին քաղաքապետ Մխիթար Զաքարյանը օրեր առաջ շատ կոպիտ է արտահայտվել իր դաշինքը առաջնորդած Ռոբերտ Քոչարյանի մասին։ Իր մտերիմների շրջանում Զաքարյանը Քոչարյանին անվանել է թուրք, տականք, մարդասպան, անբարոյականի վաստակ։ Երբ նրան ասել են, ինչի ես այդպես խոսում առաջնորդի մասին, Զաքարյանն ասել է. Քոչարյանից ի՞նչ առաջնորդ, դա թուրք վիժվածքա, Սաղիս խապեց տարավ բերթերը, որ իր փառքը լինի, Սաղիս նստանք ինքը կայֆավատա լինում, իմ ընտանիքը քանդեց, մյուս ախպերների ընտանիքը քանդեց, հիմա էլ իր շներին քսիա տվել վրես։ Ես ամեն ինչ անելու եմ, որ Քոչարյանն ու իր ցեղը պատասխան տան իմ կրած զերկանքների համար, ասել է Զաքարյանը։ Սուրիկ Խաչատրյանի եւ նրա ընտանիքին պատկանող գույքերի նկատմամբ կիրառվել է արգելանք։ Սյունիքի մարզի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, նրա կինը Լորետա Բարսեղյանը, երկու որդիները Տրդատ եւ Տիգրան Խաչատրյանները, ինչպես նաեւ նրանց հետ փոխկապակցված երկու անձինք հրավիրվել են գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Արմենպրեսի հարցին ի պատասխան տեղեկությունը հաստատեց գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Գլխավոր դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության կողմից հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառել նպատակով ներկայացված միջնորդությունների հիման վրա դատարանի որոշմամբ այդ անձանց գույքերի նկատմամբ կիրառվել է արգելանք, նրանց մասով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ուսումնասիրությունն ավարտվել է։ Խաչատրյանները հրավիրվել են դատախազություն ծանոթանալու իրենց գույքին վերաբերող ուսումնասիրության արդյունքներին եւ դիրքորոշում հայտնելու դրանց կապակցությամբ, նշեց Գոր Աբրահամյանը։ Պաշտոնական հայտարարությունների ազդարար կետերեմ կայքում նշված է, որ Սուրիկ Խաչատրյանին եւ նրա ընտանիքին փետրվարի 24-ին առաջարկվում է ԿՆԼ ՀՀ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Ես ուզում եի համայնքի դեմ կատարված հանցագործությունները բացահայտել, բայց քաղաքապետարանը խոչընդոտում էր Բաբայան։ Ես ուզում եի համայնքի դեմ կատարված հանցագործությունները բացահայտել, բայց քաղաքապետարանը խոչընդոտում էր։ Ուզում եի կլանային անօրինությունների շղթան քանդել, բայց քաղաքապետարանը խոչընդոտում էր։ Ուզում եի կառուցել, խոչընդոտում էր։ Ուզում եի քանդել, էլի խոչընդոտում էր։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Աչափնյակ վարչական շրջանի նախկին ղեկավար Գևորգ Բաբայանը։ Հայկ Մարությանի Սևերի Սպիտակների նոր սևերի եւ ստեղծված իրավիճակի հիմքերի մասին։ Ի սկզբանե նշեմ, որ Մարությանը եղել է իմ քաղաքապետն եւ ղեկավարը։ Մեր հարաբերությունները միշտ շատ ջերմ են եղել եւ կարծում եմ կշարունակեն այդպեսին մնալ, իսկ այս գրառումը ոչ թե մեղադրական է, այլ սեփական գործով տեսածի եւ զգացածի մասին է։ Քաղաքապետն ապակորում բացված քաղաքի խնդիրների լուծման համար ջանք չխնայող մարդ է, սակայն ի սկզբանե մեր համատեղ աշխատանքի հիմքերը խարխուլ դրվեցին եւ համայնքի կառավարումը ճիշտ հունով չընթացավ։ Մարությանն ուզում էր գոյություն ունեցող խարխուլ համակարգն առանց փոփոխության ոտքի կանգնեցնել, իսկ ես ուզում եի ավելի արդյունավետ համայնքի խնդիրների խորքային ուսումնասիրությանն ու լուծմանն ուղղված կառավարման մոդելի համակարգ ստեղծել։ Մարությանին իհարկե հաջողվեց վերականգնել խարխլվածը, բայց բնականաբար դա այն նույն քաղաքի կյանքի հետ առնչություն չունեցող եւ կոռուպցիոն համակարգն է։ Քաղաքապետն իր մոտ գրեթե չէր կատարում կադրային փոփոխություններ, կատարելու դեպքում էլ վայ այդ փոփոխությանը, իսկ այդ կոռումպացված հետադիմական եւ նորօրյա արժեքների դեմ պայքարող մարդկանց հետ աշխատելը բերում էր տհաճ միջադեպերի բախում և ի վերջո համագործակցության խզման։ Ես ուզում էի վարչական շրջանի կառավարման անհրաժեշտ գոնե մինիմալ լիազորություններ։ Մարությանը խոստանում էր, բայց կամաց-կամաց տանում էր եղածը բոլոր վարչական շրջաններից, թողնելով գրեթե միայն տեսչական և եկամուտների հավաքագրման գործառույթը։ Ես ուզում էի համայնքի դեմ կատարված հանցագործությունները բացահայտել, բայց քաղաքապետարանը խոչընդոտում էր։ Ուզում էի կլանային անօրինությունների շղթան քանդել, բայց քաղաքապետարանը խոչընդոտում էր։ Ուզում էի կառուցել, խոչընդոտում էր, ուզում էի քանդել, էլի խոչընդոտում էր։ Ես գտնում էի բարերարներ եւ ներդրողներ, բայց քաղաքապետարանը նեղացնում էր։ Ես ուզում էի խնդիրներին հիմնային լուծում տալ, իսկ քաղաքապետարանն էսթետիկա էր պահանջում։ Ես ուզում էի քաղաքապետարանի եւ թաղապետարանի կշռի մեծացում, պետական եւ մասնավոր կառույցների հետ համագործակցություն, իսկ նա իներտ մնալով խզում էր եղածն ու մեղադրում բոլորին։ Ես ուզում էի ուժեղ ղեկավար, ով ականջալուր կլիներ իմ խնդիրներին, ով հաշվետվություն կպահանջեր կատարված եւ չկատարված աշխատանքից վերաբերյալ, ով թիկուն կկանգներ ինձ իր հանձնարարականների կատարման ընթացքում, ով անկողմնակալ կլուծեր ներքին բախումների հարցերը, բայց նա անգամ հնարավորություն չէր տալիս առհասարակ խոսելու։ Կամաց-կամաց շաբաթական ընդհանուր ժողովները դարձան 2 ժամյա, 1 ժամյա, 5 ժամյա, ապա ամսական եւ վերջիվերջո սեզոնային։
Մարությանի եւ մեր միջև շփման պակասը բերեց ներքին սևերի եւ նոր սևերի ելավելի ուժեղացման, որն էլ իր հերթին արդյունք դարձավ սեփական անկախ թիմի ձևավորման։ Սևերի եւ նոր սևերի հետ պայքարում անզոր գտնվելով հաճախ թաքնված դիմում էի ավականու անդամ ընկերներից, բայց ավաղ այդ նույն սևերն ու նոր սևերը կրկին դիմադրում էին։ Կարծում եմ նմանատիպ բազում իրավիճակներում հայտնվել են նաև մեր թաղապետների և ավականիների մեծ մասն ու հենց նման դեպքերով է կառուցվել ստեղծված իրավիճակի պատնեշը։ Հետգրություն. Այս բոլոր հարցերի շուրջ իհարկե զրուցել եմ պարոն Մարությանի հետ, սակայն ապարդյուն, բայց և այնպես ներողություն եմ խնդրում ներքին աշխատանքային խնդիրների մասին բարձրաձայնելու համար։ Վրաստանը կարող է կարևոր դեր խաղալ տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության և կայունության համար։ Իրակլի Ղարիբաշվիլի. Մեզ համար չափազանց կարևոր է տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատումը։ Մենք ուշադիր հետևում ենք Ղարաբաղյան պատերազմից հետո տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Գործընթացները իհարկե շատ հետաքրքիր են մեզ համար։ Այս մասին հայտարարել է վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին արտասահմանում Վրաստանի դիվանագիտական կորպուսի դեսպանների համաժողովում, որն անցկացվել է առցանց փոխանցում է Վրաստանի առաջին ալիքը։ Կառավարության ղեկավարը խոսել է տարածաշրջանի երկրների հետ սերտ հարաբերությունների և բարձր մակարդակի այցի մասին, նշելով, որ իր նախաձեռնած խաղաղ հարևանության նախաձեռնությունը նպատակ ունի զարգացնել երկխոսությունը և վերականգնել հարևանների միջև վստահությունը և ամրապնդել Վրաստանը որպես միջնորդ։ Ես շատ լավ անմիջական բարեկամական հարաբերություններ ունեմ երկու երկրների ղեկավարների, նախագահ Ալիևի և վարչապետ Փաշինյանի հետ։ Ինչպես գիտեք, այս տարի ես արդեն 4 պաշտոնական հանդիպում եմ ունեցել, երկու անգամ եղել եմ Ադրբեջանում, երկու անգամ եղել եմ Հայաստանում, և երկու անգամ մեզ մոտ է եղել Հայաստանի վարչապետը և ունեցել եմ բազմաթիվ շփումներ երկու երկրների ղեկավարների հետ, այդ թվում հեռախոսով։ Ես շատ հաջող հանդիպում ունեցա նաև Թուրքիայում, մեզ ամենաբարձր մակարդակով ընդունեց նախագահ Էրդողանը, և շատ արդյունավետ քայլեր ենք արել այդ ուղղությամբ։ Մենք մեր հարևաններին առաջարկել ենք Հարավային Կովկասում երկխոսության ոչ պաշտոնական տարածաշրջանային հարթակ՝ Վրաստան, Հայաստան և Ադրբեջան։ Մեր ռազմավարական գործընկերոջ հետ սերտ համագործակցությամբ ամռանը, և սա շատ կարևոր նախադեպ էր, որը մենք ստեղծեցինք իմ միջնորդության պայմանավորվածություն ձեռք բերվեց Ադրբեջանի և Հայաստանի միջև, և կարծում եմ, որ մենք առաջ մղեցինք շատ կարևոր համաձայնագիր և ստեղծեցինք շատ հետաքրքիր կարևոր նախադեպ տարածաշրջանում, բայց նաև միջազգային հանրությանը, Միացյալ Նահանգներին, Եվրամիությանը, որ Վրաստանը կարող է կարևոր դեր խաղալ տարածաշրջանում կայուն խաղաղության և կայունության հասնելու գործում։ Ես այս մասին խոսեցի նախագահ Միշելի հետ Բրյուսելում, և ես այս մասին խոսեցի Մակի Ամբյոնից, երբ բարձրաձայնեցի խաղաղ հարևանության նախաձեռնությունը։ Այս նախաձեռնության նպատակն է զարգացնել երկխոսությունը և վերականգնել վստահությունը մեր հարևանների միջև և ամրապնդել և ընդգծել Վրաստանը որպես միջնորդ, ասել է վարչապետը։ Իրակլի Ղարիբաշվիլիի խոսքով հարևանների հետ հարաբերությունները մեծ նշանակություն ունեն, և տարածաշրջանում հավասարակշռված քաղաքականության իրականացումը չափազանց կարևոր է, այդ թվում Վրաստանի կայունության և անվտանգության համար։ Վարչապետն անդրադարձել է նաև ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության կոնֆերանսին, COP26-ին, Վրաստանի մասնակցությանը, և նշել, որ կայուն զարգացման և շրջակա միջավայրի պահպանության տեսանկյունից երկրի դիրքավորումը մեր առաջնահերթություններից է, և այդ ուղղությամբ ջանքերն էլ ավելի կամրապնդվեն։ Բացի այդ, վարչապետը խոսել է Արաբական Միացյալ Էմիրություններ նախատեսվող այցի մասին, որի ընթացքում կկայանան մի շարք կարևոր հանդիպումներ, այդ թվում բիզնեսի ներկայացուցիչների հետ։